Բարևձեզ, կալայի եթերում կարևորի մասինն է, տաղավարում այսօր մեր հյուրն է Արդար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայր Նորիկյանը, բարևձեզ պարոն Նորիկյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար. Ես եմ շնորհակալ հրավերանալ. Խոսենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հրատապ նիստից, որը հրավիրվեց Հայաստանի պահանջով. Շատ տարբեր ու հակասական էին սպասելիքները, ոմանք նշում էին, որ ուշացած է, պիտի դիմել, անընդհատ նշում էին, ինչու Հայաստանը չի գնում, չի ներկայացնում ՄԱԿ-ում ստեղծված իրավիճակը, ոմանք սպասելիքները, քան էլ խանդավառված չէին. Այնուամենայնիվ տեղի ունեցավ, ինչ տեղի ունեցավ, լսեցինք ելույթները տարբեր երկրների ներկայացուցիչների. Խնդրելու եմ ձեր կարծիքը ներկայացնել, ինչ տպավորություն ստացաք։ Շնորհակալություն հրավերի համար։ Նախ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կարգավիճակը հենց ստիպում է սթափորեն գնահատել այդ կառույցի լրջությունը և բնականաբար օրինաչափ էր նաև որոշակի սպասելիքների գեներացիան, որը առկա էր մեր հասարակության մոտ, բայց միաժամանակ այդ սպասելիքները ինչով է պայմանավորված։ Պայմանավորված է Արցախում ստեղծված կրիտիկական իրավիճակով, Արցախում ձևավորված հակամարտկային, հակահումանիտար մթնոլորտով, որը հասկանալի և հայտի պատճաններով է, բնականաբար որոշակի ակնկալիք կար, այո, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը որոշակի վարկագիծ կդրսևորի։ Իրականում օգոստոսի 11-ին ներկայացված դիմումի բովանդակությունը որոշակյուրեն արտացոլում է իրական պատկերը, որը ստեղծվել է Արցախում, բայց խնդիրը ոչ թե դիմումի բովանդակությունն էր, այլ կատարած աշխատանքը նախնական, որովհետև գիտեք ինչ, հարգելի Արմենուհի, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը բաղկացած է 15 անդամ երկրներից, որոնցից 5-ը մշտական են, 10-ը փոփոխական, ոչ մշտական, և նրանցից յուրաքանչյուրի հետ աշխատանքը, խորհրդատվական, կազմակերպչական, նրանց վարկագծի ձևավորման համար Հայաստանը պարտավոր էր տնային աշխատանք կատարել և պարտավոր էր համապատասխան մթնոլորտ ձևավորել։ Այ կա արդեն քննադատություն, որ Հայաստանը Նյու Յորք գնաց անպատրաստ, որ այդ տնային աշխատանքը չէր կատարվել կամ թերի էր կատարվել։ Ես երեք ոչ պաշտոնական, բայց ընկերական շրջապատում այսպիսի միտք արտահայտեցի, որ ըստ էության ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ Հայաստանը գնացել է նախապես տեքստը Ռուսաստանի հետ համաձայնեցած վիճակում, որովհետև գիտեք ինչ, եթե շատ կոպիտ չարտահայտեմ, բայց ոչ էլ մեղմ, անատամ նիստեր, անատամ մթնոլորտ և որևէ կոնկրետ լուծում ինչ-որ չենթադրող միջավայր էր, որովհետև կոչ ենք անում, հորդորում ենք, բոլորի համար հասկանալի է, թե Արցախում ինչ վիճակ է ստեղծում։ Այսինքն, բայց կոնկրետ լուծում, որը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը կհստակեցներ, առկա չէ, և ինձ համար հասկանալի է նաև վերլուծությունները, որ հնարավոր էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հիմնական անդամ հանդիսացող երկրներից որևէ մեկի վետոյի հնարավորությունը, հետևաբար չսրվեց հարցը, բայց իրականում, եթե այսպիսի հանգուցյալ լուծում պետք է գնար, հարցը առաջանում, ընդհանրապես այդ հարցը, այդ հարթակ տեղափոխելու նպատակը ո՞րն էր, որ մեկ անգամ էլ ևս հավաստվեր, որ Լեռնային Ղարաբաղում ստեղծվել է հումանիտար աղետ։ Նպատակ ասաց Փաշինյան այսօրվա նիստում, որպես արդյունք, ասաց միջազգային բարձրագույն Ատիանում ճշմարտությունը Լաչինի միջանցքի առկերապատման վերաբերյալ բարձրաձայնված է, այսինքն աշխարհը հիմա գիտի, որ Լաչինի միջանցքը փակ է։ Այս տարվա մարտ ամսին, երբ արդարադատության միջազգային դատարանը համապատասխան դատական ակտով պարտավորեցրեց Ադրբեջանին բացելու և ապահովելու Լաչինի միջանցքի բնականոն գործունեությունը, բազմաթիվ հարտակներից հորդորներ Վաշինգտոնյան, Բրյուսելյան, անգամ Կրեմլինը այդպիսի հորդորներով հանդես գալիս, հետևաբար ապացուցել ապացուցվածը, չեմ կարծում, որ դա ամենակարևոր խնդիրն էր, մեզ լուծում է անհրաժեշտ, ժողովուրդ, մեզ հարկավոր է գտել մի իրավիճակ, Արցախին հանել, այո, որովհետև ես խորապես համոզված եմ, որ այսպես շարունակելու դեպքում կատակլիզմը անխուսափելի է, պայթուն է տեղի ունենալու, ես չեմ ասում ռազմական, բայց նաև դրա հեռանկարը չի բացառում, որովհետև վերջ-վերջո 120 000 մարդ չի կարող անվերջ մնալ այսպիսի կրիտիկական վիճակում, 1-2 ամսից ձմեռ է, արդեն աշնան է, մենք եղանակային կտրուկ փոփոխություններով պայմանավորված, մենք ունենալու ենք ավելի ծայրահեղ ծանր իրավիճակ, հետևաբար կուլմինացիա, իհարկե, այո,
Հետևաբար մեզ լուծում է անհրաժեշտ ոչ թե փաստի արձանագրում, այո, բոլորն էլ փաստ արձանագրում են, որ Լաչինի միջանցքը փակված է միակողմանիորեն, փակված է կոպտորեն խախտելով սեփական հանձնառությունները։ Ինձ համար անհասկանալի է նաև, որ Ռուսաստանը ըստեղության զիջեց իր վերահսկողությունը Լաչինի միջանցքի նկատմամբ և հնարավորություն տվեց, որ Ադրբեջանը ստանա գերիշխանություն Լաչինի միջանցքի նկատմամբ։ Ինձ համար անհասկանալի է, որ Աղդամի միջոցով ճանապարհ է առաջարկվում դեպի Արցախ, ընդ որում Միրզոյանի հայտարարության մեջ ըստ էության տպավորություն ձևորվեց, որ Հայաստանը դեմ չէ Աղդամի ճանապարհով միջանցքի բացմանը, պայմանով, որ այդ հարցը քննարկվի Բաքու Ստեփանակերտ միջազգային երկխոսության շրջանակներում։ Այսինքն Հայաստանի ուղերձը այս առումով հետևյալն է, դուք երկխոսեք իրար հետ, ինչ համաձայնության գրկակ, որևէ խնդիր չկա, մենք այստեղ որևէ անելիք չունենք, այստեղ կամ ասելիք չունենք, կամ բայց այստեղ ամենից կարևոր հարց նախ այդ միջազգային երկխոսությունը Բաքու Ստեփանակերտ, ով և ինչ օրակարգով պետք է անցկացնի, ինչ օրակարգ, և լավ, ենթադրենք այդ երկխոսությունը չի կայանում, կամ Բաքուն իր օրակարգն է թելադրում մերժելով Ստեփանակերտի որևէ երկխոսության ռացիոնալ առաջարկություն, ինչ ենք անելու, ստեղ է, որ մենք պետք է խոստովանել հայտնվել ենք Բաքուում։ Տեսեք, հետաքրքրական էր և Ռուսաստանի Դաշնության և ԱՄՆ-ի ներկայացուցիչների հայտարարությունները, դրանք կարծես միմյանց լրացնող էին, սինխրոն, ես մեջբերեմ թերևս, ներկայումս տեղում քայլեր են անհրաժեշտ Լեռնային Ղարաբաղի շուշ լարվածությունը թոթապելու համար, մասնավորապես դադարեցնել Լաչինի միջանցքի արգելափակումը և օգտագործել մարդասիրական այլ ճանապարհ, սա Ռուսաստանի Դաշնության ներկայացուցչի առած հայտարարություններ և Միացյալ Նահանգները։ Մենք գիտություն ենք ընդունում, որ հնարավոր է փողզիջումների գնալ այլ լրացուցիչ ուղիների հարցում մարդասիրական մատակարարումների համար, ինչով եք պայմանավորում այս գրեթե նույնական շեշտադրումները երկու երկրների։ Գիտեք, մենք պետք է հասկանանք հետևյալը, որ այն աշխարհակահական կենտրոնները, որոնք ստեղ հետապնդում են ռազմավարական շարը, իրենք ավելի իրատեսորեն են գնահատում տարածաշրջանի զարգացումները և իրենք նաև որոշակի ազդեցություն ունենալով հանդերձ, որոշակի ռացիոնալ պատկեր են ուրվագծում։ Հետևաբար հիմա որքանով են նույնական, որքանով են հակասող, ես հեռու եմ այն մտքից, որ Վաշինգտոնի և Մոսկվայի պատկերացումները ռեգիոնալ հակամարտության կարգավորման հեռանկարի առումով նույնական է, որովհետև ակնհայտ է դրանց տարբերությունը, բայց կարող է կոնկրետ մարդասիրական միջազգի բացման առումով Աղդամի ճանապարհն են նշում։ Չէ, դա հարգելի Արմենուհի, եկեք մի բան ֆիքսենք, կա միջազգային կոնսենսուս, որ Արցախի հարցի կարգավորումը պետք է իրականացվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Հիմա մենք դրա հետ համաձայն ենք, համաձայն չենք, մենք այդ հանգամանքը հանդուրժում ենք, թե չենք հանդուրժում, դա այլ իրողություն է, բայց մենք պետք է ռացիոնալ գնահատենք ստեղծված աշխարհակահական իրադրությունը, նույն Մոսկվան Վլադիմիր Պուտինի շուրթերով աղետալու պատերազմից մեկ ամիս անց դեկտեմբերի 17-ին Վալդայ ակումբում հայտարարում էր, որ Ղարաբաղը միջազգային իրավունքի տեսանկյունից դա Ադրբեջանի մաս է հանդեսանում, Վաշինգտոնի դիրքորոշում ընդհանրապես վաղուց է հայտնի, և առհասարակ աշխարհի որևէ գերտերություն, որը տարածաշրջանում հետապնդում է աշխարհական շահեր կամ ՄԱԿ-ի անվտանգության հիմնական անդամները, երբեք կասկածի տակ չեն դրել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, չնայած որ Արցախի խնդրի կարգավորումը ինքնին կամ Արցախի ժողովրդի ինքնորոշումը, ինքնորոշման գաղափարաբանությունը երբեք, այսպես ձևակերպեմ, Ադրբեջանի տարածքային ամբողջականության գաղափարաբանությունը չի բացառել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Մենք, ինչպես դուք նշեցիք, ժամանակ չունենք այլևս, գնալով իրավիճակը ավելի աղետալի է դառնում, ինչ պիտի անենք։ Պետք է շատ իրատեսորեն գնահատենք, թե ով է ռեգիոնում հարց լուծող աշխարհակահական կենտրոնը, կոնկրետ Ռուսաստանը, Ֆրանսիանը, Վաշինգտոնն է, հավաքական արևմուտքը, թե որն է։ Մենք պետք է ստապ գնահատենք, որ Ադրբեջանի լկտիությամբ ուժի իրավունքը դարձրել է հիմնական մեթոդը, իր ռազմավարական նպատակները գործադրելու և հաստելու համար, որ չի ընկրկելու Ադրբեջանը, մենք պետք է կարողանանք շատ ստապ վերլուծել։ Ես չեմ ուզում միլիտարիստական կոչեր անել, բայց հարգելի Արմենուհի, կամ պետք է, երկու տարբերակ կա, կամ պետք է համակերպվել թշնամու օրակարգի հետ և խաղալ նրա դաշտում,
ինչ թելադրի կա, պետք է կենդ կազմակերպել, հնարավորինս արագ եւ ռացիոնալ միջոցներով վերականգնել խախտված ռազմաքաղաքական հավասարակշռությունը եւ փորձել նարատիվ փոխել բանակցությունների, մեր հնարավոր դաշնակիցների, ընդհանրապես Արցախի հակամարտության կարգավորման գործընթացի փիլիսոփայության վերաբերյալ մտնոլորտ փոխել։ Ինչի կհանգեցի, չեմ կարող ասել, այո, ռիսկային գործոնը շատ է, որովհետև մենք իսկապես աշխարհակահաղական զարգացումները այնպիսին են, որ Ադրբեջանն ու Թուրքիան Ռուսաստանի համար ավելի մեծ քաղաքական կշիվ են ձեռք բերել, արկա արևմուտք Ռուսաստան գլոբալ հակամարտությունը, Հայաստանը այս ամեն մեծ խաղի մեջ չի երևում կամ նրա շահերը այդքան չեն կարևորվում։ Ինչպես է ստացվում, որ այդ հակամարտության վրա Ադրբեջանը շատ հաջող խաղում է տարբեր երկրների, արևմուտքի Ռուսաստանի հակամարտության վրա կարողանում է աշխատել բոլորի հետ, կարողանում է իր շահերը ներկայացնել, կարողանում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բաց այդ ստել ու մարսել, բազմաթիվ ստեր հնչեցրեց Ադրբեջանի ներկայացուցիչը, բայց Հայաստանը այս հակամարտության մեջ գերտերությունների ոչ միայն իր տեղը չի գտնում, ոչ միայն չի կարողանում խաղալ, ոչ միայն չի կարողանում, չգիտեմ, ճիշտ հասցեագրել խնդիրներն ու բարձրացնել։ Օբյեկտիվ, սուբյեկտիվ բազմաթիվ գործոններ կան, օբյեկտիվ գործոններից այն է, որ կոնկրետ Ադրբեջանը դա էներգետիկ ռեսուրսներ ունեցող երկիրը, որը որոշակիորեն փոխշահավետ իրավապայմանագրային պարտավորությունների մեջ են եվրոպական տարբեր երկրները, հետև թվում նաև Ռուսաստանի հետ, այսինքն հենց նրա քաղաքական կշիռը նյութական արժեքների հիման վրա ավելի է կարևորվում, քան Հայաստանի, այստեղ հարց է, այստեղ քննարկելու բան չկա, կան բազմաթիվ սուբյեկտիվ ընկալումներ ժամանակի ընթացքում, 20-30 տարիների ընթացքում մենք չեն կարողացել աշխատել միջազգային հանրությանը, ճիշտ ներկայացել Արցախի հակամարտության իրական էությունը, կոնֆլիկտի բնույթը, զարգացման դինամիկան, աշխարհին թվում է, որ մենք տարածքային հավակնություններ ունենք մեր հարևան պետության հետ, մենք եկեք ընդունենք, որ մենք ռազմավարական սխալ ենք թույլ տվել այս տարիների ընթացքում, մենք չենք աշխատել դաշնակից պետությունների չեն կարողացել իսկապես, նախ չստեղծեցինք համապատասխան ենթակառուցվածքներ, պաշտպանական համակարգը չբերեցինք այնպիսի մակարդակին, որը Ադրբեջանին հնարավորություն չտար հարձակվել, վերջ-վերջո այս ամբողջի պատճառը հարգելի Արմինուի պատերազմի արդյունքն է, չլիներ պատերազմի արդյունքը, մեզ հետ ուրիշ ձևով կխոսեին։ Խոսեցիք նարատիվների մասին, նարատիվների փոփոխության մասին, այս մասին վերջին շրջանում շատ է խոսում Հայաստանի նախկին արտգործնախարարը, որ անկախ են հանգամանքից, որ տեղի ունեցել Պրահայի գործընթացը ու Փաշինյանը ըստ էության Պրահայում ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում, ինքը նշում է, որ բանակցության սեղանին պետք է բերել են հարցը, որ գոնե լղիմի կարգավիճակը պահպանվի, նման հնարավորություն, նման հավանականություն տեսնում եք արդյոք, որ այդ նարատիվը բերվի օրակարգ ու պահպանվի։ Քանի որ արտաքին գործերի նախարար է աշխատել Վարդան Օսկանյանը եւ ընդհանրապես կանգնած է Արցախի հակամարտության կարգավորման այս ամբողջ գործընթացում, նրա ձայնը երևի ավելի շատ է լսվում, բայց ես կուզենամ, մի անգամ ասել եմ վերջերս, բայց կուզենամ հիմա նաեւ ձեր հեռուստաընկերության միջոցով ասեմ, այդ գաղափարի հեղինակը թող անհամեմատ չհնչի, ես կարող եմ փաստերով ապացուցել, այս տարվա մայիսի 13-ին ես եմ հրապարակել մեր համաժողովի ժամանակ, որ եթե միջազգային հանրությունը, աշխարհը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ապա գոնե բարոյական առումով, քաղաքական, իրավական առումով առնվազն արդարացի կլինի ընդունել Ադրբեջանի այդ տարածքային ամբողջականության շրջանակների համատեքստում Լեռնային Ղարաբաղը որպես ինքնավար մարզի, որովհետև Լեռնային Ղարաբաղը որպես ինքնավար մարզ ունեցել է որոշակի վարչաքաղաքական սուբյեկտայնություն, եթե աշխարհը, նույնը Ռուսաստանը այդ մասին խոսում են բարձրաձայն, իրենք պետք է հաշվի առնեն այդ ուղղությունը, սա մեզ հնարավորություն է տալու, անկեղծ եմ ասում, խաղարկել այդ հանգամանքը, պահել Լեռնային Ղարաբաղի տարածքը, դուք հասկանում եք, չէ, ինչ ենթատեքստի մասին է խոսքը, սա կռվան է լինելու Հադրութի, Շուշիի մասին, իհարկե, իհարկե սա չի լուծելու կոնֆլիկտը, որովհետև եկեք հասկանանք խնդիրը, բայց սա հնարավորություն է տալու հայկականության էլեմենտը, հայ ժողովրդի այդ հատվածի իր բնորանում ապրելու հարատևությունը ապահովելու համար,
Հասկան մեկ, ես չեմ ասում, որ սա իր մեջ ռիսկեր չի պարունակում, ես ճիշտ հակառակը ասում եմ, որ այս ամենի չպահպանելու է հակամարտությունը, այսինքն Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները չեն կարգավորվելու, բայց կներեք, ես այդ մի ուրիշ նարատիվի մասն եմ ուզում խոսել հարգելի Արմենուհին. Եթե Ադրբեջանը խոսում է Հայաստանը որպես արևմտյան Ադրբեջան վերանվաճելու մասին, եթե Ադրբեջանը խոսում է մի քանի 100,000 ադրբեջանցիներ Հայաստան վերադարձնելու մասին, եթե իրենք ընդհանրապես իրենց վարկագծով ուղղակի գոյաբանական սպառնալիք են ստեղծում Հայաստանի համար եւ իրենց անկեղծ խոստովանություններում Հայաստանի պետականության ոչնչացման համար իրենք պատրաստվում են իրական ենթակառուցվածքներ են ձևավորում, կներեք, այդ ինչ խաղաղության մասն եք դուք ասում, ամեն ինչ Ադրբեջանին, Հայաստանին ոչինչ բանաձևով, ինչ խաղաղության մասն է խոսքը, եթե դուք տանում եք այդ նարատիվը, ուրեմն պաշտոնապես հայտարարում եմ, մենք որպես քաղաքական ուժ պետք է ձևավորենք Հայաստանում այնպիսի վարկագիծ, որ վերջ տանք այս պարտվողականության փիլիսոփայությանը, այս պարտվողի հոգեբանությանը ու փորձենք մեր ժողովրդին դուրս հանել այս կոտրված վիճակից։ Գիտեք, էմոցիոնալ չեմ ասում, բայց եթե մենք պետություն ենք, եթե մենք ունենք բանակ, եթե մենք ունենք պետությանը բնորոշ մնացած ուրիշ բնութագրիչները, մենք պարտավոր ենք ճիշտ գնահատել տարածաշրջանում ձևավորված իրողությունը, ավելին պետք է աստիճանաբար փոխել նարատիվը, որ եթե Ադրբեջանը այս խոսույթով է մեզ հետ հարաբերվում, ուրեմն մենք պետք է հստակ դնենք հետևյալը. պատերազմը չի ավարտվել, պատերազմի հաշիվն էլ հավասար է, առաջին պատերազմում հաղթել է հայկական կողմը, երկրորդում դուք եք առավելության հասել կամ հաղթել, ընդունում ենք, արժանապատվորեն ընդունում ենք, որ մենք պարտվել ենք, ու հիմա մենք համաձայն չենք ստորացված կապիտուլացիայի, մենք համաձայն չենք Հայաստանի ժողովրդի եւ Հայաստանի պետականության ոչնչացման հաշվին մեզ պարտադրվող խաղաղության կեղծ օրակարգին։ Նախ այդ խաղաղությունը այս պարամետրերով հնարավոր չէ հաստատել, եւ երկրորդը, եթե կներեք, իմ հարևանը ուզում է ին ոչնչացումը, ես չեմ կարող իմ ձեռքերը ցալած նստել եւ ասեմ ին գլուխը խուզի, ինչպես որ դու կարող ես, մենք պետքա կարողանանք նարատիվներ փոխենք։ Հիմա դրա հեղինակը Նորայր Նորիկյանը, Վարդան Օսկանյանը կամ Արմենուհի Վարդանյանը, դա արդեն դառնում է երկրորդական, երրորդական։ Կարևորը խնդիրը հետևյալն է. Հայաստանի գոյաբանական սպառնալիք հանդիսացող մարտահրավերները պետք է չեզոքացվեն։ Հասկանանք, ինչու այդ նարատիվը աջակցություն չի գտնում Հայաստանի իշխանությունների շրջանում, այդ մասին չեն խոսում, այդ մասին հարց չեն բարձրաձայնում։ Հայաստանի իշխանությունները այլ ընկալում ունեն խաղաղության մասին, պատերազմի մասին, հաղթանակի մասին, հարևանների հետ հարաբերությունների հնարավորության մասին։ Ասում են, մեր պետությունը, պետականությունը պիտի մատաղ չանենք, հանուն Արցախին ավելացնեն, բայց տրամաբանությունը հիմնականում դա է։ Բայց չի նշանակում, որ դա հարցի լուծում չէ։ Մենք ստեղծվել ենք, տեսեք, ես մի քիչ պրիմիտիվ ընկալմամբ ասեմ, այնպիսի իրավիճակում չենք հայտնվել, որ մի կողմ քաշվենք, ինչ կլինի, կլինի, հնարավոր չի դա, օբյեկտիվորեն հնարավոր չի։ Նախ Հայաստանը դրել է իր ստորագրությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակում հայտարարության տակ, ճիշտ է, այսինքն ամենանույնիսկ նվաստացուցիչ համաձայնագրի տակ առկա է Հայաստանի ստորագրությունը, Հայաստանը օբյեկտիվորեն հանդիսանում է հակամարտության կողմ, Հայաստանը օբյեկտիվորեն որոշակի ռազմավարական ազդեցություն ունի այդ հակամարտության կարգավորման գործընթացում, Հայաստանը ինչպիսի քաղաքական իշխանություն է լինի, չի կարող ասել ես հետ եմ քաշում, լուծեք այնպես, ինչպես կամենում եք, կամ անընդհատ որ խոսվում է Բաքու Ստեփանակերտ երկխոսության, ձեզ թվում է Արցախի քաղաքական վերնախավը կամ Արցախի ներուժը բավարար է իր խնդիրը լուծելու համար, կամ ձեզ թվում է, որ Ադրբեջանն է իզորում մենակ լուծելու այս հակամարտությունը, կամ ձեզ թվում է մենակ Փաշինյանի ցանկությունը բավարար է ռեգիոնում խաղաղություն հաստատելու համար, կներեք, մի անգամ ասել եմ, հիմա նորից կրկնեմ, պարտված երկիրը եւ նրա քաղաքական ղեկավարը չի կարող որևէ օրակարգ թելադրել, սա մոլորություն է եւ մեր ժողովրդին են փորձում մոլորեստել, ժողովուրդ ջան, մենք օբյեկտիվորեն պարտվել ենք եւ մեր պարտված երկրի պարտված ղեկավարը չի կարող տարածաշրջանում որևէ օրակարգ թելադրել, մի հատ էլ աշխարհի մեծերին ասել, գիտեք ինչ, այս հարցը ցեզ պետք է լուծեք։ Պարտված երկրի պարտված ղեկավարն ասում է, որ ինքը ամեն շաբաթ չի կարող հրաժարական տալ։ Չէ, այդտեղ գիտեք ինչ, ըստ էության մեր ժողովրդի, Արմենին շատ լավ հարց տվեցիր,
թողեք Նիկոլ Փաշինյանը, ինչ է անում մեր ժողովուրդը, երբ որ մեկ շաբաթվա ընթացքում, վերջին մեկ շաբաթվա ընթացքում 24 զոհ ենք տվել երթևեկության կանոնների խախտման։ Հասկանում եք, Փաշինյանը էլի կասի, եթե մեր ժողովուրդը ընտրի Փաշինյանի հաջորդ ընտրությունները, Փաշինյանը էլի կասի, կրակնեմ ընկեր ձեր ձեռը, հես ամենը տեսնում եք մեր ժողովուրդը ինձ անտրում։ Մենք պետք է ճիշտ աշխատենք մեր ժողովրդի հետ։ Փաշինյանը չի ընտրվել 2021 թվականին նրա համար, որ մեր ժողովուրդը գնահատել է նրան հաղթանակ կամ հրամանատար լինելու համար կամ պարտվելու համար, կամ որ սիրում էր Նիկոլ Փաշինյանին։ Եկել է ժամանակը ասելու, եւ չնայած ես միշտ եմ ասել, 21 թվականին, եթե չլինեին Ռոբերտ Քոչյանն ու Սերժ Սարգսյանը, Փաշինյանը այսօրվա քաղաքական քարտեզը ուրիշ էր լինելու։ Մեր ժողովուրդը ուղղակի չի ընտրել Ռոբերտ Քոչարյանին ու Սերժ Սարգսյանին։ Այսինքն ես այդ անձներից էլ դուրս գամ, նախկին իշխանությունը։ Այսինքն ոչ թե ընտրել է Փաշինյանին, այլ չի ընտրել։ Այո, մեր ժողովուրդը չի ընտրել Փաշինյանին, մեր ժողովուրդը չի ընտրել Ռոբերտ Քոչարյանին եւ հիմա այդ հատվածում Փաշինյանը ընդամենը ճարպիկ տղա է, որը օգտվել է, շահարկում է իրավիճակը, նախկիների ֆոնը, բայց այդ էլ անցավ, անցած տարվա հեղափոխական հրապարակներում։ Իսկ միշտ չէ, որ հնարավոր է այդ խաղաթուղթը օգտագործել։ Այդ խաղաթուղթը ինքը չի օգտագործելու, խոստանում եմ ես անձամբ։ Եվ մենք ամեն ինչ կանենք, որ այդ խաղաթուղթը այլևս երբեք որևէ գործող իշխանության ներկայացուցիչ չշարքի։ Իրենք շատ լավ սիմետրիկ էլ այս 5 տարիների ընթացքում երկուսով միասին խափեցին, մոլորեցեցին մեր ժողովրդին։ Հիմա ի՞նչ են անում։ Հիմա պատկերացրեք, խորհրդարանական կառավարման համակարգ ունեցող երկու ներողություն, դուք նշեցիք, որ չի ընտրել Քոչարյանի, դրա արդյունքում է ընտրվել Փաշինյանը, արդյունքում խորհրդարանում այս 3 քաղաքական ուժերն են։ Այո, պատկերացնում եք, մեր երկիրը ապականած 30 տարի մեր երկրի ապագան պարզապես պղծած 3 քաղաքական ուժերը այսօր հանդիսանում են քաղաքական ֆրակցիաներ ունեն մեր խորհրդարանում։ Եվ այսպիսի կեղծ քաղաքական համակարգ, կեղծ իշխանություն, կեղծ ընդդիմություն ես պարզապես չեմ պատկերացնում աշխարհի որևէ այլ երկրում։ Տեսեք, առաջիկայում Երևանի ավական ընտրություններ են, եւ դժբախտաբար Երևանը մեր պետության 2/3-ն է, ու խորհրդարանական ընդդիմությունը չի մասնակցում այս ամենակարևորագույն գործընթացին։ Եվ սա դիտարկում է, ինչ որ պայմանավորում է Արցախում ստեղծված իրավիճակով։ Մի քանի ամիս առաջ մարզերում թիմ ընտրությունների էին մասնակցում, այդ ժամանակ Արցախում կարծես թե հարսանիքներ էին։ Հիմա ամենակարևորագույն իրադարձություններից մեկին իրենց խաղից դուրս են մնացել։ Ես ասում եմ, այո, դուք աստիճանաբար բոլորդ եք մնալու խաղից դուրս վիճակում։ Հայաստանում քաղաքական մտնոլորտ պետք է փոխվի, եւ Հայաստանում, բայց այս բերեց մի բան, մի համոզմա, որ իրոք մենք քաղաքական կեղծ համակարգում ենք հայտնվել, երբ որ ոչ գիտես իշխանություն կա, ոչ գիտես ընդդիմություն կա, ինչ որ fake իրականություն, fake parliament, մի երկրում, որտեղ ընդդիմություն չկա, այդ երկիրը աստիճանաբար վերածվելու է բռնապետության, հիշեք։ Մեկ մարդու երկիր չպետք է սարքել։ Տեսեք, մի կողմից ընտրություններից հետո միշտ եղել է քննադատություն ուղված ընդդիմությանը, որ այ եթե դուք չլինեիք, այս իրավիճակը չէր լինի, որովհետև դուք հենվում եք միմյանց վրա ու պահում եք իշխանությունը, գուցե իսկապես որոշել են դաշտը թողնել են մյուսներին։ Ինչ եք կարծում։ Այսինքն հասկացան, Սերժ Սարգսյան օրինակ հայտարարում է, չէ՞, որ ինքը չի հավակնում իշխանության, Քոչարյանից ձայն չկա, կարծես ոչ մի ստացված իրավիճակում։ Մեր այն տեսակետը, որ իրենք այն ամենայնիվ իրենց մասնակցությամբ ապահովեցին Փաշինյանի իշխանության վերարտադրմանը, հա, հիմա սա արձանագրենք, բայց մի հատ ուրիշ հանգամանքի մասն էլ եմ ուզում խոսել։ Ժողովուրդ Փաշինյանը հավերժ չէ։ Եթե որևէ մեկին թվում է եւ իրենց թվում է, որ իրենք հավերժ են, չարաճը սխալվում են։ Դուք կարող եք ասել, ովքեր են նրանց այլ ընտրակը։ Օբյեկտիվորեն ժամանակ է պետք Արմենուհին։ Մենք չենք կարող միանգամից վեր գնալ ու ձեռք բերել այդպիսի քաղաքական ազդեցություն, որը հնարավորություն կտա իրական հայտ ներկայացնել քաղաքական իշխանապողության համար։ Անձամ մեր կուսակցության համար մենք դեռևս 2 տարեկան ենք եւ մենք երբեք դեռևս ռեալ իշխանապողության հայտ չենք ներկայացել, որովհետև մենք ընդամենը քաղաքական process-երի մեջ
հմտանալու, ազդեցություն ձեռք բերելու գործընթացի մեջ են։ Երբ որ գգեթ ժամանակը իրական հայտ ներկայացնելու, չկասկածեք այդ հայտը կներկայացվի ճիշտ ժամանակին, ճիշտ պահին։ Բոլոր հյուրերին այս տաղավարում այդ հարցը բարձրացնում եմ ու խոսում ենք, թե ինչով է պայմանավորված հանրային այս անտարբերությունը մեր երկրի տեղ ունեցող զարգացումների վերաբերյալ։ Արցախում այս իրավիճակն է։ Մենք շատ թանկ կինենք վճարել մեր ժողովուրդը հանուն Արցախի, եւ այն ինչ հիմա տեղ ունենում Արցախում ու լրել այս ամեն ինչը նայելով, փոքր մեղմ ասած շատ տարօրինակ։ Ես ուզենայի, որ դուք չառանձնացնեինք զուտ արժեքային համակարգը, որովհետեւ Հայաստանի պետականությունն էլ է գոյաբանական սպառնալը գիտակ Արմենի։ Շատ միամտություն է կարծել, որ Արցախը կորցնելով մենք կդառնանք անվտանգության, չգիտեմ, մեծ աստիճան մակարդակ ունեցող երկիր։ Չէ, այդպես չի լինելու։ Հայաստանի պետականությունը եւ Հայաստանի պետականության գոյությունը դրված է գոյաբանական սպառնալիքի տակ, եւ մենք պետք է կարողանանք մեր ժողովրդի ներուժը ամբողջությամբ համախմբել, սթափել առաջին հերթին, հասկանանք թե ինչ է տեղ ունեցել մեզ հետ։ Ոչ միայն վերջի 5 տարիներին, վերջի 30 տարիներին ճիշտ գնահատենք մեր հնարավորությունները, աշխարհի հետ կարողանանք ճիշտ հարաբերվել, Ռուսաստանի հետ կարողանանք մեր հարաբերությունները հստակեցնել, Արևմուտքի հետ կարողանանք մեր հարաբերությունները հստակեցնել, մեր ազգային նպատակները կարողանանք ռեալ ֆիքսենք, հարևանների հետ մեր հարաբերությունները կոնկրետացնենք եւ կարողանանք իսկապես դուրս գանք։ Հակառակ պարագայում վերջի պետությունը, որի մեջ հիմա մենք ապրում ենք, կարող է դառնալ ճակատագրական նրա կողմից։ Եթե վերադառնանք Մակյան ուտանգության խորհրդին ու վերնագրենք այն ինչ տեղ ունեցավ, ձեր ասացի պես կարող ենք ասել ամեն ինչ Ադրբեջանին, Հայաստանին ոչինչ, ի՞նչ էր դա։ Ամեն դեպքում Ադրբեջանը այդ նարատիվն է գեներացնում։ Ինձ համար նաև տարօրինակ էր Թուրքիայի ներգրավումը, մասնակցությունը, թեև ՄԱԿ-ի կանոնադրությունը այդպիսի հնարավորություն տալիս է, ակնհայտ է, որ ուժերի հաշվեկշռի տարբերություն կա ի վնաս Հայաստանի, ակնհայտ է, որ Հայաստանը Արցախի հարցում մնացել է միայնակ եւ միշտ էլ միայնակ է եղել, ակնհայտ է, որ այս առումով մենք մեծ հույսեր ու նպատակ, ակնկալիքներ չպետք է ունենանք, մենք պետք է ճիշտ գնահատենք իրավիճակը, շախ մատ եղանք, եթե շատ պատկերավոր ասենք, որովհետեւ մենք շախ ենք տվել, մենք ենք դիմում ներկայացել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ակնկալելով կոնկրետ հասցեական եւ որոշակի լուծում ենթադրող բանաձև կամ հայտարարություն, չստացանք ոչ նա, ոչ նա, ոչ նա։ Սա ամենաչսպասված, ամենաբացասական զարգացումն է, որը ես սպասում եմ անկեղծամաս։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես իմ շնորհակալ։ Այսքանը կարևորի մասին այսօր մենք զրուցեցինք Արդար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայր Նորիկյանի հետ։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։